72 պատգամավոր, քվորում ունենք, կարող ենք սկսել, բայց մինչև սկսելը, հարգելի պատգամավորներ, նախ եւ առաջ ասեմ, որ այսօր դատախազության աշխատողի օրն է եւ առաջարկում եմ շնորհավորել մեր դատախազության աշխատակիցներին։ Ինչպես նաև պետական պահպանության ծառայության աշխատակցի տոնն է, պետական պահպանության տղաներին բոլորին շնորհակալություն ենք հայտնում եւ շնորհավորում ենք։ Այսօր նաև Հայաստան խմբակցության Սեյրան Օհանյանի ծննդյան օրն է եւ պարոն Օհանյանին նույնպես շնորհավորում ենք, չնայած ինքը դահլիճում չի եւ ես գիտեմ, ինձ տեղեկություններ է արդեն որերորդ անգամ տրամադրում, որ առողջական խնդրի պատճառով, բայց միևնույն ժամանակ առիթը օգտագործելով ուզում եմ տեղեկացնեմ, որ անընդհատ բժշկի թուղթ բերելով ես չեմ կարող անընդհատ դրանք հարգելի համարեմ եւ խնդրում եմ նման աշխատելաոճից հնարավորինս զերծ մնալ եւ առողջություն ենք ցանկանում պարոն Օհանյանին։ Իսկ հիմա կարող ենք սկսել նիստը։ Կառավարությունը ներկայացրել է Ազգային ժողովի արտահերթ նստաշրջանի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային ժողովի որոշման նախագիծ, որով առաջարկվում է երկու ընթերցում նախատեսող նախագծերի երկրորդ ընթերցմամբ քննարկումները կազմակերպել առաջին ընթերցմամբ դրանց ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Նախագծերի վերաբերյալ գրավոր առաջարկները եւ գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար սահմանել առնվազն երեքական ժամ։ Այս որոշման նախագիծը նախ պետք է քննարկենք, այնուհետև քվեարկենք։ Որոշման նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանին։ Համեցեք, պարոն Սիմոնյան։